Ազգային ժողովի հարգալի ժամփոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ Հայաստան խմբակցության կողմից առաջարկված ազգային ժողովի հայտարարության նախագիծը աշխատանքային կարգով քննարկվել է քաղաքացիական պայմանագրի կուսակցության ներկայացուցիչների հետ։ Պայմանավորված մի քանի պատճառներով, առաջինը նախ այն է եղել, որ առաջարկվող նախագծում կային բազմաթիվ դրույթներ, որոնք համահույճ են մեր պատկերացումներին, ինչպես նաև այն, որ կար և կա քաղաքական կամք ազգային ժողովի անունից այս իրավիճակում և պայմաններում հանդես գալ ընդհանուր հայտարարությամբ, և ըստ այդմ այդ քննարկումները տեղի ունեցան, չնայած որ կային բավականին մեծ թվով դրույթներ, որոնց շուրջ հնարավորություն եղավ գալ համաձայնության, այնուամենայնիվ ցավոք կային որոշ ձևակերպումներ, որոնց հետ կապված դիրքորոշումները երկու կողմերի մոտ սկզբունքային էին, և ըստ այդմ համաձայնության գալու հնարավորություն չեղավ։ Ես անկեղծ ասած այն մանրամասնությունների մակարդակում, որը որ ներկայացվել է պարոն Թևանյանի կողմից, չեմ պատրաստվում խոսել և ներկայացնել դրույթներով և բարերով և տարերով կամ ստորակետներով այն տարաձայնությունները, որոնք որ կան, կարծում եմ իմ գործընկերների ընդ ելույթներում կանադառնան դրանց, բայց ես կուզեի ընդհանուր սկզբունքային մոտեցումներին անդրադառնալ և ներկայացնել մեր հանրությանը, թե ինչուն են այդ տարաձայնությունները ըստ էության։ Հայաստան խմբակցության առաջարկվող ձևակերպումները նախապատերազմյան արտաքին քաղաքականության տրամաբանության շարունակությունն ու կրկնությունն են, սա մեր գնահատականն է։ Ինչու է սա ընդունելի, որովհետև մեր գնահատականն այն է, որ 30 տարի շարունակվող արտաքին քաղաքականության արդյունքն ու հետևանքը այն ստատուս քվոն է, որն արձանագրված է այսօր։ Ի հակադրումն այս դիրքորոշման հնչում է հետևյալ կարծիքը։ Փաստացի հետ պատերազմյան գործընթացները գալիս են ապացուցելու, որ խաղաղության օրակարգը նույնպես չի երաշխավորում Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի շուրջ անվտանգություն։ Նշյալ դիրքորոշմանն էլ հետևում է տրամաբանական հարցադրում, արդյոք դուք կարող եք պնդել, որ ձեր որդեգրած արտաքին քաղաքականությունը, որն արտահայտվում է պարամետրերի և ձևակերպումների հստակ տարբերությամբ, որն էլ պատճառ հանդիսացավ համատեղ հայտարարության ընդունման ձախողման, կերաշխավորի հետագա ռազմական էսկալացիայի բացառումն ու մեր շուրջ անվտանգային միջավայրի ձևավորումը։ Կարծիք և հարցադրում, որոնք անշուշտ իրավունք ունեն գոյություն ունենալ, սակայն միայն այն պարագայում, երբ հետ պատերազմյան գործընթացները դիտում ես չափազանց նեղ և սուբյեկտիվ տեսանկյունից։ Իրավիճակի համապարփակ վերլուծությունը, սակայն, բոլորովին այլ պատկեր է ձևավորում։ Գալով հարցադրմանը, պիտի վստահորեմ արձանագրեմ հետևյալը։ Ցավալիորեն, հաշվի առնելով վերջին շրջանում աշխարհակաղակական գլոբալ զարգացումները, ինչպես նաև Ադրբեջանի իշխանությունների կողմից վարվող դեստրուկտիվ քաղաքականությունը, որևէ բան բացառելը գրեթե անհնար է, այդ թվում հնարավոր ռազմական սադրանքները Ադրբեջանի կողմից։ Սակայն մի բան մեզ համար հստակ է և աներկբա։ Խաղաղության օրակարգից բխող դիվանագիտությունն է գլխավոր, եթե ոչ միակ պատճառը, որ յուրաքանչյուր ադրբեջանական սադրիչ գործողությանը հետևում է միջազգային հանրության այդչափ գրեթե միահամուռ դատապարտող գնահատական։ Արդյոք այս գնահատականները և առհասարակ միջազգային քաղաքական ճնշումը որևէ ազդեցություն, գործնական ազդեցություն ունի Ադրբեջանի վրա։ Հարցին պատասխանելու համար կարծում եմ կարելի է վերադառնալ մեր նախորդ 30 տարվա քաղաքական դիվանագիտությանը և փորձել հասկանալ, արդյոք այդ 30 տարվա ընթացքում վարվող քաղաքականությունը, արտաքին քաղաքականությունը, որի արդյունքում Հայաստանը հայտնվել էր դիվանագիտական մեկուսացման մեջ, որևէ ազդեցություն կամ երկարաժամկետ կտրվածքով որևէ ազդեցություն ունեցել է այն իրավիճակի վրա, որը արձանագրված է այսօր։ Մեր գնահատականը միանշանակ է այո ունեցել է, և կարևորագույն նշանակություններից է ունեցել, եթե ոչ ամենակարևորը։
Եվ որպիսի այդ 30 տարվա քաղաքականության եւ դիվանագիտության ազդեցության հետևանքները պատկերացնենք, Հայաստան խմբակցության ներկայացիչ լինի Լիդիթ Գալստյանը, ով ԵՀԿ խորհրդարանական վեհաժողովում մեր պատվիրակության անդամ է, վստահաբար ձեզ ներկայացրել է այնտեղ քննարկումների բովանդակությունը եւ այլ, այդ քաղաքականության հետևանքները այդվում այսօր շոշափելի են եւ զգալի, հաշվի առնելով ադրբեջանական դելեգացիաների կողմից օգտագործվող բառապաշարը եւ այն հիշացումները, մշտական հիշացումները, որոնք մինչ օրս օգտագործվում են իրենց քաղաքական նպատակներին հասնելու համար, եւ ցավոք միջազգային հանրության ընկալումները նախկինում տեղի ունեցածի հետ կապված չեն փոխվել, եւ դրանք բավականին էֆեկտիվ կերպով օգտագործվում են ադրբեջանական պատգամավորների եւ այլ պաշտոնյաների կողմից։ Մի բան, որը ըստ էության մեր գնահատմամբ մանիպուլյացիա է, որովհետեւ այն իրողությունները, որոնք որ արձանագրված են այսօր, եւ այն պրոցեսները, որոնք որ տեղի են ունենում այսօր, որևէ կերպ չի կարելի համեմատել այն գործընթացների հետ, որոնք որ կային եւ տեղի են ունենում նախապատերազմյան ժամանակահատվածում, բայց սրանք գործիքներ են, որոնք մինչ օրս Ադրբեջանի ձեռքում օգտագործվում են եւ որոնք ցավոք բավականին էֆեկտիվորեն ներազդում են միջազգային հանրության ընկալումների վրա Ղարաբաղյան հակամարտության կոնտեքստում։ Իրականում մեր գերնպատակն է շրջել այդ մեկուսացման, քաղաքական դիվանագիտական մեկուսացման անիվը եւ ապահովել հնարավոր միջազգային հանրության եւ դիվանագիտական կոնսոլիդացիա Հայաստանի շուրջ, եւ սրան է ուղված Հայաստանի Հանրապետության դիվանագիտության հիմնական ուրեմն գործողությունները։ Ինչ է պետք անել, որպեսզի ապահովի այդ միջազգային կոնսոլիդացիան Հայաստանի Հանրապետության շուրջ։ Նվազագույնը ենթադրվում է, կարելի է ենթադրել, նվազագույնը դա խոսել այնպիսի բառապաշարով եւ օգտագործել այնպիսի տերմինաբանություն, որոնք որ ընկալելի, հասկանալի եւ ընդունելի կլինեն միջազգային հանրության համար։ Եվ հենց սրանով է պայմանավորված այն սկզբունքային տարաձայնությունը, որը մենք ունենք մեր Հայաստան խմբակցության գործընկերների հետ, որովհետեւ մենք կարծում ենք, որ այն ձևակերպումները, որոնք որ առաջարկված էին, ոչ միայն չէին նպաստի այդ կոնսոլիդացիայի ձևավորմանը, այլ ուղիղ հակառակը, հնարավոր ռիսկեր կառաջացնեին Հայաստանին այս ուղուց հետ մղելու եւ շեղելու։ Ըստ այդմ, հարգելի գործընկերներ, մենք կարծում ենք, որ որևէ քայլ ձեռնարկելիս պետք է տվյալ քայլի տվյալ գործողության հետևանքների, նպատակների, դրա արդյունքում հնարավոր ձեռք բերվելիք արդյունքների եւ հնարավոր ռիսկերի հստակ գնահատական եւ վերլուծություն լինի։ Մեր վերլուծությունը ցույց է տալիս, որ Հայաստան խմբակցության կողմից առաջարկվող տերմինաբանությունը առաջացնում է ավելի շատ ռիսկեր, քան նպաստում է Հայաստանի Հանրապետության խաղաղության օրակարգի առաջխաղացմանը, եւ մենք որպես Հայաստանի Հանրապետության իշխանություն, որպես Հայաստանի Հանրապետության պատասխանատու իշխանություն չենք կարող ընդունել մի հայտարարություն, որը պարունակում է նման ռիսկեր։ Այսքանը, շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում